ինչ Շեքսպիր հասարակ գրողի նույնիսկ ոնց որ մակարդակին տեքստեր գրելուց էլի շատ-շատ հեռու է կարող ենք համարել որ այս պահին այդ արհեստական բանականությունը պատկերավոր ասած 15-16 տարեկան ավագ դպրոցի աշակերտը Facebook-ի միջոցով քանի հերապահություն եղավ վերջի 20 տարվա ընթացքում այս մերձավ արևելքում կարող եմ մտելիքը նույնիսկ այդ պահին ուտում եմ հա ուղղակի ընկերոջս դրաշկա Crisp ընկերության համահիմնադիր Արտավազդ Մինասյանի հետ մեր ապա քաղաքական զրույցը դիտեք կիրակի օրը ժամը 21-ին